Ընտրական օրենսգրքի քննարկումների նպատակով ստեղծված 4x4x4 ձևաչափով ստորագրված փաստաթուղթը հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը պատմական է որակում, քանի որ չի հիշում, թե երբևէ խորհրդարանական բոլոր քաղաքական ուժերը համաձայնած լինեն որևէ հարցում։ Ես իսկապես հաջողություն եմ համարում սա, և ամեն մի գործընթացի հասակը արդյունքն է։ Հանրապետական խմբակցության անդամ Հովհաննես Սահակյանը փաստաթուղթը պատմական, բայց նաև պարտադրող է համարում։ Նրա կարծիքով քննարկումները եղել են կառուցողական։ Վստահելի ընտրության հիմնակարը դրեցինք, բայց դա չի նշանակում, որ մեր անելիքները վերջացան։ Մենք պետք է այս վստահության հիմնակարի վրա կառուցենք ամբողջ մի կառույց, որտեղ մենք պետք է 17 թվականի ապրիլին ունենանք շատ կարևոր մի գործընթաց։ Կոնսենսուսով ձեռք բերված փոփոխությունների համաձայն կուսակցությունների համար հասանելի կլինեն անգամ այն տեղամասերում ընտրությանը մասնակցած անձանց ցուցակները, որոնցում նրանք չեն ունեցել հանձնաժողովի անդամներ կամ վստահված անձինք։ Ընտրողները քվեարկությանը կմասնակցեն միայն նույննականացման քարտերով, որոնք պետությունը մինչև ընտրությունները կտրամադրի անվճար։ Քվեարկությունից առաջ կստուգվեն ընտրողների մատնահետքերը։ Բոլոր 2000 տեղամասերում կտեղադրվեն տեսախցիկներ։ Ընտրական գործընթացը ուղիղ կհերարցակվի համացանցում։ Փոփոխություններն իրականացնելու նպատակով փաստաթուղթը ստորագրած քաղաքական ուժերը ֆինանսավորում ստանալու հարցով կդիմեն միջազգային դոնոր կազմակերպություններին։ Միակ խնդիրը եւ հարցը, որի հետ կապված մենք չենք եկել համաձայնության, դա ընտրական ռեյտինգային ընտրական այս համակարգն է, բայց քննարկումները շարունակվում են։ Փաստաթղթի ստորագրումից հետո էլ ՀԱԿ-ի հարաբերություններն իշխանության հետ մնում ու մնալու են նույնը։ Հայազգային կոնգրես խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը հայտարարեց, որ փաստաթուղթը քաղաքական համաձայնագիր չէ իշխանությունների հետ, այլ փողզիջումների փաստաթուղթ, որը լավ աշխատելու լուրջ նախադրյալներ կստեղծի։ Նրա խոսքով ընտրական օրենսգրքի մեջ կան կետեր, որոնց փոփոխման համար շարունակելու են պայքարել։ Մեր ուզածը 5-ն էր, մենք 3.5 կամ 4-ն ենք ստացել, բայց գործընթացը քաղաքականն է բոլոր դեպքերում եւ կոմպրոմիսներ է պարունակում իր մեջ։ Դու չես կարող լինել մաքսիմալիստ եւ պետք է հաշվի առնես, որ դիմացի կողմն էլ ունի իր մտածումներ եւ պետք է գնաս ընդառաջ փողզիջումների։ Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Միքայել Մելքումյանը հավելեց, որ փաստաթղթով ընտրական գործընթացի բարելավման հիմքեր կստեղծվեն, ինչն էլ կնպաստի հասարակության վստահության բարձրացմանը։ Քաղաքական ուժերը ջանքեր են գործադրել, որպեսզի որոշակի ցանկալի նպատակի մոտեցնեն, դա պետք է մենք գնահատենք եւ գնահատում ենք։ Կարևորելով երկարատև քննարկումներով ձեռք բերված համաձայնությունը, օրինաց երկիր խմբակցության անդամ Հովհաննես Մարգարյանը նշեց, որ պետք է շարունակել հստակեցնել ընտրական գործընթացները։ Առաջնորդվելով կառուցողական մոտեցմամբ, մենք ամեն ինչ արեցինք, որպեսզի չվիժեցնենք այս գործընթացը։ Փաստաթղթի ստորագրմանը չեն միացել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, սակայն նրանք դրական են համարում առաջարկվող փոփոխությունները։ Ստորագրված փաստաթուղթը պետք է վավերացնի նաև ազգային ժողովը հունիսի 27-ին հրավիրելով արտահերտ նիստ։ Լիանա Ներսիսյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական